Այսօր վաղ առավոտյան Արմավիր քրեակատարողական հիմնարկի 142 դատապարտյալ եւ կալանավոր պատրաստվում են կտրուկ քայլերի դիմել։ Ժողովուրդ օրաթերթի է զրույցում Արմավիր քրեակատարողական հիմնարկի 4-րդ մասնաշենքի 36 խցի դատապարտյալ Հրարհունանյանը, որը մասնակցել է նաեւ ապրիլյան 2016 թվականին տեղ ունեցած պատերազմին, հայտնեց. Ուրեմն մեր Արմավիր քրեակատարողական հիմնարկի 4-րդ մասնաշենքում, այո, մենք բոլորին արդեն զանգեց զուշանալու, ես ենք ասում, որ ուզմենք տեսի, ասենք սերտի տակ, եղար, եղարի, ոնց ու գիտեք, մենք վաղը առավոտից, բոլոր կալանավորները մի մարդու պես, իրանք դոշակները, հանում են խցրից դուրս, հրաժարվում են, իրանք խնունդը, այնյակ ամեն ինչը, 143 հոգի, բոլորը հանում են, հրաժարվում են, ասենք իրանց եղածից, քանի որ մենք ստեղ Հենանով մեր երկրի վիճակը, դիմում են տասու առաջ գրեթե մեր մարդկանց, որ մեր տարը կամավոր կրվենք, պատրաստին մասնակցել ենք. 143 հոգի եք այդտեղ հենց 4-րդ մասնաշենքում։ 142 հոգի։ Վաղը առավոտյան, հրայր, դուք բոլորովդ հանում եք ձեր խցերից դոշակները, հրաժարվում եք սնունդից։ Քրեակատարական հիմնարկի կողմից տրամադրված սնունդից ենք հրաժարվում, ընդհանրապես բոլորը մի մարդու պես։ Ու սպասում ենք, ինչ մեր հարցերի պատասխանը, մենք իրար չենք ասում, մեզի ազատ եք, մենք ասում ենք, տարեք, մենք կռվենք, հետո կռվից հետո ով ոչ կմնա բերեք ջրած կանաթը նստե, ով էր որ կմանանա, ծույլյա դիակողից մի աստո, մենք հետ ենք խնսում, ուրիշ ոչ մի բան, մենք հետ մի կտոր հացը չենք կարամ ուտենք, մենք սեր լավ ուտենք, տակտակ կնենք մեզի, որ են դու ջայլ ապոս մերնեն, մենք ոս սարիկա չենք, դիմեն ենք տասու առայն բոլորով մի մարդը պես դիմում են տվել կամամոր զրվեր գնալու համար, ոչ մի բան, վարճապետին դիմեն եմ անգամ ես իմ անունից, բանը քրեակատարական հիմնարկին պետին գրե տվել ենք, կալանավերի վարշտան պետին գրե տվել ենք, ոչ մի պատասխան չենք ստացել, անունի քրեակատարական հիմնարկի 4-րդ մասնաշենքի 36 խցի Հրայր Վահանի Հունանյանը հայտարարել, որ ինքը մասնակցել է ապրիլյան պատերազմին, ստացել է վիրավորումներ, ունի մեդալներ, Ղարաբաղի նախագահի կողմից, պաշտոնական բանակի հրամանատարության կողմից, գեներալ Մանուել Գրիգորյանի կողմից, մեդալներ, պատվոգրեր, ամեն ինչ ունեմ ես, կրվի մասնակցած եմ, նաև ծառայացել եմ, ես եկրապայց եմ, եղեր գնացել եմ իմ զորքի հետ, հրամանատար եմ եղեր եկրապայում։ Հիմա Հարգինիս, ես չեմ ասում մեզի ազատ են, չէ, չո տարը ինչ որ մի հատ պոստ տան, 30 ոգի ասեն կալանավոր, մտեն է հրամատում ես կրվե, ով ինձ ինչ մասնագիտությով ես զենքը կարում է կարավարը, ոգտակոսի, թող տարեն կրվենք, մերնենք, թոմ են դիարտերը խեկեր մետնենք, կվ իրավով են, թոմ բրեն մենք մեր կանոնքը կրենք, սրը, նույնիսկ այլ ազգեր կան, մոտ մի 60-70-ի մեր մասնը, իրանք մեր հետ նույնիսկ անում են հեմ ինչով, որ մենք ենք անում, չեն ասում մեզ ազատեք, կալանավոր է ասում են, մեզի տարը կրվեք, հետ բերեք, բոլորին թոչ է տանեն, ովքեր որ կարում են լուր զենքեր, որի կարիքով ունեն, սվել այդ մարկ ասում ենակ վեկան են, տանեն կրվստեն, բերեն աղբեջան են չեք ասում ենձ ազատեք, չեն ուզում, ինդի դատապատրել են 5 տարուկ են, ես 4 տարան ասացա տարուկ ես է մնացի իմ ազատմանը, ես հիմա իմ համախըցեցուս կրոշ տղանա մահացը, ես ուրա խավարաստացեք, իրա տղանեց իրավով էլա, իմ հալար փոքր աղպես կամավոր գնացելա կրվելու, վիրավոր մաստացել կյանքը հազեր են պետի, հիմա գոսպիտալով պարկասա, թեք այդքան բանը մենք իմանալով, բենալով, լսելով, լրատվությունները, մենք ոնց է խանգիս նստենք, հիշեցնենք, որ ժողովուրդ օրաթերթը գրել էր, որ քրեակատարողական հիմնարկներում ռազմաճակատ գնալու համար կալանավորների դիմումների թիվը անցնում է 300-ից։ Ժողովուրդ օրաթերթին քրեակատարողական ծառայության մամուլի ծառայությունից հայտնել են, որ դիմումներ կային, սակայն այլ մանրամասներ չեն ցանկացել հայտնել։ Իսկ թե ինչ կլինի կալանավորների այս բողոքի ակցիայից հետո, հետևենք զարգացումներին։